մանկ դիակսնաչով մյուս, պարոն Դարքունյան, դուք ձեր շփոթքը նշեցիք, որ քաղաքականությամբ չեք զբաղվում, բայց ըստ շրջանավարտ ուղերի, Հայաստան Հանրապետության կառավարությունը, որտեղ ընկերությունների պարոն, ինչպես օրինակ Խաջանի կոմբինատը, մի բացել են տեսը եւ այլ կազմակերպություններ առաջարկելու է, որպեսզի այդ ցանցերը որոշ բազմամասեր տրվի կառավարությանը, դուք ինչպես եք մեկնական այս փոխադրությունը Ձեզանից լսեցի է առաջարկում։ Երբևէ։ Իսկ եթե առաջարկի ամեն դեպքում ձեր ճիշտ որոշումը դրա վերաբերյալ։ Չի կարող այդպես բան առաջարկել։ Ինչո՞ւ չի կարող։ Դե որ չի կարող։ Նման խոսակցություն, նման միտք չկա։ Իրական առումով տենց գործընթաց չկա։ Բայց կարող է լինել։ Ես չգիտեմ։ Ես իրավաբան չեմ, ես տեխնար եմ մասնագիտությամբ, իրավական առումով ինչ կարող է լինել, արեք ես չպատասխանեմ, ամեն դեպքում մինչև այսօր տենց խնդիր Հայաստանի էլեկտրական ցանցերի առաջ դրած չի եղել ու չի լինել։ Եվ երբևէ չի քննարկվել, որպեսզի նման պատասխան տանք, չկա անում։ Դե ես նաև հարցնում եմ, եթե առաջարկ ունի ձեր դիտողը, ասում եք չի կարող լինել, ինչը որն է, ինչը։ Եթե կլինի այդ ժամանակ որոշակի քննարկումներ կլինեն, չկա նման բան, չկա նման քննարկում։ Ես իրավասուի չեմ, տենց դիտողը արտահայտելու, դա մեր սեփականատերը իր դիտողը կարտահայտի։ Եթե տենց առաջարկ լինի, մեր սեփականատերը իր դիտողը կարտահայտի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։